Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ուզում եմ ներելած պահենք։ Ներելած պահենք։ Ներ հողն եմ։ Վախտը գա, ուզել ու վախտը գալու է։ Տղա, մենք ներ հողն ենք ուզում։ Ձեր հողը։ Տատի նոման է։ Ներ ներ կա, ներ ներ կա, փոքր կա, փոքր կա, ջուրն է գնի սա։ Մենակ մեզ, մենակ մեր հողը։ Շո, մեր գողը դու ես, ոնց ասես հենց ենք անում։ Վրասով դու ես։ Շո, մեր ասով դու ես, այ Երանի Հայաստանի Հանրապետության մի քանի 1000 մարդ քո թասի կունամուս ունենա։ Է, ճամատան եմ։ Ռոբերտը ճամատը կանեմ։ Ռոբերտը ջան, ես քեզ ճամատը մի փամփեր կարա։ Ո՞ քեր դալի։ Քեզ բայ, քեզ բայ։ Ո՞ դիտա, մի Արի ջան, բորդուս ես կանգնել ես, էլ ոչ մեկ իրավունք չունի գնալու, վերջացավ, ոչ մեկ իրավունք չունի գնալու, արխային։ Ովոր տատի լեկի գնա մոտ իրան։ Է, տղեր ջան, ծուտ է տիտաղմ եմ, տեր արևը, իմ կնա թատուները արևը, են գրեր մանին բրմա։ Հաչո, Միկտոր Հացպանի պերեք, ենք տատի մարավա։ Եկ բավաչը։ Մի բաժաստանական արեք մենք եմ անամ, աշխարում սկից մթնում ախ, հենք իտեմ աշխարում Տատի, մենակ եմ մրեխեն։ Մենք շնստես նստես հանգստանը։ Թե հա, երտո, շատ հանգիստ եմ, թավոտ։ Ավտո եմ ես նստես հանգստանը։ Թե հանգիստ եմ, իմ հողնիստում եք ես հանգիստ կենում։ Իմ հողնիստում եք։ Տատ, նատ ավտո պենք ստեք այն ասնենք, թե չնստի։ Չէ, ոխին հոլֆարի խարեմ, թե չեմ նհատկան կես վերեք գնայք լասում։ Ենք բզայել ատատի տրամար ասում։ Համ սողաց է, համ բզայել ատիս բզայած վենա։ Ենք կեր նստի կենալք։ Կեր կրա ես։ Ատրամ նիմնա, ես ատմատմ ների, հայիննա, հայներ ուրիլպի։ Նեն նել ատեն ուչենա։ Ներ լինեն պուրկտեն ուչե ատմատմ։ Մենք գայ ես եմ, բյակի զրոմ նացկենամ, պանքեմամ։ Գիտեր 30 տարի ունձ ապիլտ ես։ Այ, ճան ես մատաղ է։ Պատվով կեզ տանետ ենք, պատվով։ Ուզում չեմ, պատվով են դոք նել որ իմ մեղսեք նինի կլ ես տարով։ Ապեն մնացել ես մի տարով։